Ara zar güle de ortaya şu an aklımda var bir kere bir kere bunlar. Her şeyin aklını babası kanalıya kalkıca product markan var bu zamanda. Bağırcaz. Parmakan olarak kargoların iradarsiyon tekrar. Portsen miyasın haskanal sayınç mesajerin meşbarına Ադրբեջանի իշխանությունները կազմակերպեցին դեսպանների այց Շուշի, օկուպացված Շուշի եւ 46 երկրի դեսպան այցելեց, չայցելեցին Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանները, խոսքը Ռուսաստանի, Իտալիայի, Ֆրանսիայի դեսպանների այց չանելու մասին է, այդ այցին չմասնակցելու մասին։ Սա ընդհանրապես ինչ կարող նշանակել, արդյոք սա որևէ հատուկ մեսիջերի մեջ պարունակում, թե սովորական դիրքավորում է, որ ունենում են միջնորդ երկրները, խնդրեմ։ Տեսեք, ուրեմն բնականաբար պետք է առանձնացնել այս միջնորդ երեք երկրների վերաբերմունքը, մյուս երկրների վերաբերմունքից բնականաբար տարբեր է եղել։ Երեք միջնորդ երկրների վերաբերմունքը ես կարծում եմ շատ նորմալ է, քանի որ նրանք այս պահին հանդես են գալիս որպես իրավարար, այսինքն միջնորդներ են հակամարտության մեջ, որը այնուամենայնիվ թեև Ադրբեջանը հավակնում է, որ ավարտված է, բայց մեր դիտանկյունից դա կողմերից մեկի դիտանկյունից դա դեռ նույնությամբ շարունակվում է, եւ նրանք որպես Մինսկի խումբ միջնորդներ են, եւ միջնորդը պարտավոր է պահել անաչառությունը, պահել արդարությունը եւ հավասարությունը կողմերի միջեւ։ Եվ կարծում եմ նրանք հրաժարվել են այդ այցելությունից ոչ թե այն պատճառով, որ այսինքն որից է մեր այսինքն որպես հայկական կողմի նիշա ինչ որ դիրքորոշում ընդունելու համար, այլ պարզապես պահպանելու համար այդ իրենց միջնորդի դերակատարությունը եւ վերկանգնելու պահպանելու այդ միջնորդի դերակատարությունը, եթե պիտի հետագայում հանդես կան, կարողանան որպես իրավարար եւ արդար եւ հավասար կողմ հանդես կան, ոչ թե որպես կողմերից մեկը, որ արդեն կատարված օկուպացիան Ադրբեջանի կողմից իր ներկայությամբ արդեն վավերացրել։ Բայց այնուամենայնիվ կարելի է սա համարել ինչ որ իմաստով պրոհայկական դիրքորոշում, որտեղ ինչպես դուք նաեւ նկատեցիք, Ադրբեջան ասում է կոնֆլիկտ այլևս չկա, Հայաստան ասում է կա կոնֆլիկտ եւ միջնորդները չեն գնում Շուշի, ցույց տալով որ այո, իրենց համար դեռևս կոնֆլիկտը բանակցային պրոցեսները ավարտված չեն։ Տեսեք, երեք դիտանկյուն կա, Ադրբեջանի դիտանկյունից կոնֆլիկտ ավարտված է, քանի որ ինքը պատերազմում հաղթել է եւ համարում է ամեն ինչ ավարտված, եւ այնպես է պատկերացնում, որ հնարավոր է այս փուլում ինչ որ ցանկանում է հասնել, բնականաբար իր դիտանկյունից կոնֆլիկտ այդ պահին գոյություն չունի, ամեն ինչը կարելի է շատ հանգիստ և հեշտ կերպով կարգավորել։ Մեր դիտանկյունից կոնֆլիկտը շարունակվում է բնականաբար, քանի որ մեր տարածքները գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ այս պահին։ Իսկ միջազգային առումով, իսկ ասում եմ Մինսկի խումբը փորձում է պահպանել իր դերակատարությունը, քանի որ եթե կորցնի այդ դերակատարությունը, եթե համարենք, որ այդ կոնֆլիկտը կարգավորված է, նրանք այլևս որևիցե առաքելություն չունեն այդտեղ կատարելիք։ Մինսկի խումբը հիմնականում կյանքի է կոչվել այդ կոնֆլիկտը կարգավորելու համար։ Եթե ընդունեն, որ կոնֆլիկտ չկա, նշանակում է իրենց գոյությունը այլևս այդ առումով անիմաստ է դառնում, եւ կարծում եմ նրանցից յուրաքանչյուրը, թե Ռուսաստանը, թե Միացյալ Նահանգները, եւ թե Ֆրանսիան ցանկանում են պահպանել իրենց դերակատարությունը տարածաշրջանում անկախ Ղարաբաղից ու հարցից, ու ես դերակատարություն ունենալ այս հարցի կապակցությամբ, եւ հենց այդ պատճառով են որպես միջնորդ փորձում են իշխա որևէ կողմի դիրքորոշում չընդունել։ Ես չեմ կարծում, ես համոզված չեմ, որ դա կարելի է միանշանակ իշխա հայկական կողմի ընդունված դիրքորոշում համարել, քանի որ այդ վերջին շրջանում բազմաթիվ Ադրբեջանի կողմից տարբեր քայլեր են եղել եւ Մինսկի խումբը ապաստիվություն է ցուցաբերել իշխա մեզի որևէ դիրքորոշում չի ընդունել։ Հիմա ինչու պիտի ասենք Շուշի չայցելելը համարենք իշխա հայկական կողմի ընդունված որևէ քայլ։ Արմարքյան, տեսեք, սրանից առաջ Նիկոլ Փաշինյանը այցելել էր Մոսկվա, Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք, որտեղ հանդիպեց Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Պուտինը շնորհավորելով ընտրություններում արձանագրված արդյունքների մասով ասաց, որ արդյունքները կարևոր էին, վստահությունը կարևոր է շատ ցավոտ, սուր հարցեր լուծելու համար։ Հիմա դա շատ քննարկվեց, բայց ես կուզեի այստեղ նաև ձեր տեսակետը եւ վերլուծությունը լսել, ուրիշ ինչ ցավոք լուծում կա, որ չգիտեմ, Արցախի կորստից կարող է ավելի ցավոտ բան լինել, կամ Արցախի կորստից հետո արդյոք ցավոտ բան կա Հայաստանի համար, որ դեռ չի որոշվել Փաշինյանի ձեռամբ։
Ես կարծում եմ ցավալին դեռ արժևում է, այսինքն այն ինչ որ դեռ պիտի կատարվի, չի կատարվել, այսինքն այն մեծ նախագիծը, որը նրանք փորձում են իրականացնել, չի իրականացվել։ Զանգեզուրի հարցը որքան էլ որ մենք փորձենք շուտ անցնել, որքան էլ որ մեր իշխանությունները փորձեն համոզել, որ նոյեմբերի 9-ի այդ արձանագրության մեջ, հայտարարության մեջ այդպիսի միջանցքի մասին չի խոսվել, մեկ է ադրբեջանական դիտանկյունից այդպիսի հարց դրված է, միջանցքի ստեղծման հարցը դրված է, եւ նրանք արդեն իսկ Զանգեզուր են կոչվում։ Եթե իշեք սկզբում Մեղրի միջանցքի հատնեղ անվան տակ էր գնում, վերջի շրջանում անվանափոխեցին եւ դար դարձեցին Զանգեզուր, որը շատ ավելի լայն աշխարհագրական իմաստ եւ տարածք է բնակտարվում։ Բնականաբար ցավալի շատ բաներ մենք դեռ արշևում ունենք եւ կարծում եմ, այո, մենք դեռ շատ ծանր իրավիճակների դիմաց ենք անել եւ հավանաբար հենց այդ ծանր լուծումների մասին կամ իրավիճակների մասին է, որ ակնարկում է Պուտինը հանդիպան ժամանակ։ Բայց նաև դա մեսիջեր ժողովրդին Փաշինյանին ընտրող, որ դուք եք ընտրել այդ ճանապարհը, դե զուտ Փաշինյանին հիշեցնելու միջոց էր, որ իր պարտավորությունը, իր ստանձած պարտավորությունները պետք է կատարի։ Ես կարծում եմ երկուսը, բնականաբար, իհարկե ես մասամբ դա պրոտոկոլային հայտարություններ եմ համարում, այսինքն հանդիպում է եղել, ընտրություն է եղել Հայաստանում, առաջի անգամ երկու երկրների առաջնորդները հանդիպել են, բնականաբար այդպես չորնուց համակ չէր անցնելու այդ հանդիպում, ինչ որ ակնարկ այդ ընտրություններին պիտի կատարվեր, եւ Պուտինը հիմնականում ակնարկ է կատարել այդ ընտրություններում ժողովրդի այն արդյունքները, որը պաշտպանապես Հայաստանում արձանագրվել են եւ կենտրոնական քաղաքական ազնաժողովը դա վավերացրել է եւ ընդունել է, եւ դա հիմք ընդունելով Պուտինը ինչ որ եզրակացություն է կատարել, որ դու ծավ վստահություն ունեք եւ այդ վստահությունը ժողովուրդը ձեզ վստահել է։ Ես այդ շրջագծում եմ ընդհանրապես նկատի առնում, այո, կարելի է կողմնակի կերպով նաեւ այսպես ասել ենթադրել, որ այո, ինչ որ կերպով Պուտինը փորձել է նաեւ ժողովրդին ասել, որ ձեր ընտրությունը հետագային ինչ էլ որ եղավ, վերջնաշու պատասխանատուն ժողովուրդն է, քանի որ նրանք են ընտրել։ Վաղը չփորձեք մեղքը բարձել, ասենք Ռուսաստանի վրա, որ դուք պարտադրեցիք ինչ որ բան դինի։ Դուք եք ընտրել Փաշինյանին, նա գնում է ցավալի լուծման, ուրեմն դուք եւ ինքը միասնաբար կրում եք պատասխանատվությունը։ Այդ դիտանկյունից էլ կարելի հարցին նայել, այո։ Պարոն Մարկյան, սրան զուգահեռ Եվրոպա այդ ինչ որ հարաբերություններ են խորանում կամ չգիտեմ եվրոպական աջակցության հույս կա, ակնկալիք կա։ Ընտրություններից հետո Եվրոպական միությունը հայտարարել, որ 1.6 միլիարդ Եվրոյի չափով աջակցություն է տրամադրելու Հայաստանին, հետո կարծեմ է թիվը դարձավ 2.6 միլիարդ, ես տարբ մամուլում այսպես հրապարակումներ տեսա, ընդհանրապես ինչ է նշանակում Եվրամիության այս աջակցությունը եւ չափը, նախկինում այսպիսի չափի աջակցություն Եվրամիությունը չէր տրամադրում Հայաստանին, արդյոք չգիտեմ ժողովրդավարության տեսանկյունից Փաշինյանը քայլ առաջ չի արել, եթե ոչ մի քանի քայլ հետ արել, մարդիրավութերի տեսակետից հայտարարակ իրավիճակ է, դուք տեսնում եք դատարաններում կդատարսիրի ապամարվիները ինչպես են վարվում տիմ ղեկավարների հետ, համայնքների ղեկավարները ստիպում են հրաժարական տալ, քան որ Փաշինյանը այնտեղ չի արդեր, սա ինչ կարող է նշանակել այսպիսի աջակցությունը, Եվրոպան ասում է լավ է արել։ Այսինքն ժողովրդավարությունը այստեղ ոչ մի խոսք չունի ասելի։ Երկար ժամանակ, երբ մեր մոտ ժողովրդավարության բարձր ցուցանիշներ են արձանագրվում, Ադրբեջանը ամենավատ ցուցանիշներն ունի ժողովրդավարության տեսակետից, շատ ավելի վատ էր վերաբերվում դիմության հանդեպ, շատ ավելի վատ որակի ընտրություններ են այնտեղ կազմակերպում, բայց երբ պատերազմը եղավ, տեսանք, որ այդ ժողովրդավարություն բացակայություն Ադրբեջանում որևիցե կերպով այդ հարցերի մեջ ազդեցիկ չեղավ դիրքորոշումների մեջ։ Ժողովրդավարությունը մի առանձին այսպես փոփուշ գեղեցիկ մի բան է Եվրոպան ստեղծել է, ճիշտ որպես ճշմարտ նա երբեմն օգտագործելու, երբեմն աջակցություն ցուցաբերելու համար։ Հիմա հիմնականում խնդիրը այն է, որ պատերազմից հետո աշխարհակաղակական շատ բաներ է փոխվել տարածաշրջանում, նրանք Փաշինյանի միջոցով կարողացել են հասնել շատ բաների, որ տարածաշրջանում երկար ժամանակ հնարավոր չէր, ասենք Արցախի հարցի գոյությամբ հասնել, ճանապարհների բացում, գազա, այսպես գազատար խողովակագծերի կառուցում, կառուցման հեռանկարներ, էներգետիկայի հետ կապված տարբեր խնդիրներ, Ռուսաստանի շրջանցելու հարցեր, եւ դրանք բնականաբար Ռուսաստանի Եվրամիության համար նաեւ, այսպես ասած, հաճելի երևույթներ են Փաշինյանի ներկայությամբ, որոնք կարող են շարունակվել եւ լուծումին հասնել, եթե Փաշինյանը մնա իշխանության։ Եվ շատ բնականաբար է, որ Փաշինյանին այս փուլում աջակցելու համար ամենից շատ անհրաժեշտ են այդ խոստացված ներդրումները, որ երկար ժամանակ բացակայում էին, իսկ հիմա Արցախի հարցից հետո, երբ ինչ-որ հոգեբանական պարտության ցախողման այդպես մտնոլորտ կա, միջավայր կա Հայաստանում, այդ աջակցությունը կարող է ինչ-որ օգնություն լինել ներկայ իշխանություններին,
օգնելու, որպեսզի դուրս գան այդ իրավիճակից եւ ավարտին հասնեն այն բոլոր նախագծերը, որի համար Փաշինյանը եկել էր իշխանության եւ պիտի դրանք ավարտին հասնի, որից նաեւ բնականաբար տնտեսապես շահելու է Եվրոպան։ Մի տեսակ ես կարծում եմ այդ աջակցությունը Եվրոպայի կողմից ներդրում է Հայաստանում հետագա շատ ավելի մեծ տնտեսական շահերի համար, որ ինքը կարող է ստանալ այս կոնֆլիկտի իշխանության կարգավորումից։ Սա կարելի է ինչ-որ իմաստով համարել, եթե այսպես ժողովրդական խոսքով ասենք, Փաշինյանն ասում են ապրես, քո ծառայությունը լավ արեցիր, հա, գումարի մի մասը կարգ շարունակությունը կանես նորից կաջակցեն։ Այո, կարելի է այդպես մտածել, ինչու ոչ, երկրորդում եմ ձեզ։ Այո, շարունակությունը դա Ռուսաստանի դուրս մղումն է տարածած ազգան, թե այլ խնդիրներ կան։ Նրանք փորձում են բնականաբար ավերավել, այդպես ասած, ակտիվացնել իրենց ներկայությունը տարածաշրջանում զգալի դարձնել։ Եթե հիշեք, նախապատերազմյան շրջանում դերակատարը միայն Ռուսաստանն էր, Միացյալ Նահանգները ընդհանրապես կողքեր քաշվել, այսինքն մեր տարածաշրջանում, Թրամփի շրջանում, Կովկասյան մեր տարածաշրջանը, Հայաստան, Ադրբեջանը Թրամփին ընդհանրապես նախասիրությունների շրջագծում չէին, ավիշատ միջին արևելքով, Իսրայելով, Պաղեստինով էր զբաղված և դուրս էր մնացել ուշադրության շրջագծից, նույնը նաև Եվրոպայի դեպքում է։ Պատերազմից հետո, երբ Ռուսաստանը ակտիվացավ և նրա ասպես միջնորդությամբ հնարավոր եղավ պատերազմում հրադադար հաստատել, Եվրոպան և Միացյալ Նահանգները մի տեսակ իրենց շրջանցված են տեսնում այս հարցում և նրանք փորձում են ամեն կերպ աջակցությունների միջոցով, ավելի ակտիվացման միջոցով փորձեն հակակշռել Ռուսաստանի այս մեծացած ուժացած դերակատարություն, հատկապես մեր տարածաշրջանում, և կան և փոխարինեն նրան, և եթե նկատեք, ուղղակիորեն դրիվորեն տարբերվում է այն, ասենք, ակտիվությունը, որ նկատում է Միացյալ Նահանգների կողմից, թե Հայաստանում, թե տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, թե Եվրամիությունում, եթե դուզենանք դա համատենք նախապատերազմյան շրջանի հետ, ուղղակիորեն ակտիվությունը շատ ավելի մեծ, նկատելի և ուշագրավ է, և սրանք բոլորը բնականաբար ուղղված են նրան, որ փորձեն հակակշռել Ռուսաստանի դերակատարությունը, հնարավորության դեպքում նաև նրան դուրս մղեն, նաև նկատած կլինեք էլ ընտրությունների ժամանակ արևմտամետ ուժերի ակտիվությունը Հայաստանում կար, կուսակցություններ, որոնք ուղղակիորեն Ռուսաստանի դեմ էին հանդես գալիս, Եվրոպայի և Միացյալ Նահանգների հետ որպես դաշնակիցներ էին հանդես գալիս, եթե հիշեք, ուժերից մի քանիսը նույնիսկ Միացյալ Նահանգներում արդեն հեռուստաէկրաններ, հայկական հեռուստաէկրաններում ժամեր էր հատկացվել իրենց, որպեսզի քարոշում տանեն իշխանության ուժերի։ Բնականաբար այդ քարոշչությունը կա, Ռուսաստանի դեմ ուղղված այդ աշխատանքը բնականաբար Եվրոպայի և Միացյալ Նահանգների կողմից իրականացվում է։ Պարոն Արքան, տեսեք, մենք չխոսեցինք ընտրությունների մասին, դե արդյունքները արդեն բոլորին պարզ են, շատ դժվար է պատկերացնել, որ ինչ-որ մեծ տարբերություն կարծանալուի ցանրական դատարանի որոշմամբ, բայց այնուամենայնիվ հիմա ստացվեց այս փուլում ընդդիմությունը հերացնի Փաշինյանին։ Մյուս կողմից ընդդիմության առաջնորդներից Ռոբերտ Քոչարյանը, երկրորդ նախագահ, խոսում է այն մասին, որ այս իշխանությունը իր պատկերացմամբ 1-1.5 տարուց նորից պետք է գնա արտահերթ ընտրությունների։ Ընդհանրապես ես հավանական եք համարում այսպիսի սցենարը, և ինչու պետք է գնա, եթե հանրության մեծամասնությունը անգամ պատերազմ պարտությունից հետո աջակցել է այս իշխանությանը։ Ասենք, Ռոբերտ Քոչարյան այն 1.5 տարի, որ հայտարարեց, ես Facebook-ում է նույն օրը գրեցի, շատ տրամաբանական հայտարարություն է կատարել նախագահ, այսինքն դա այն նորմալ վիճակն է, այսինքն եթե որևիցե իրադարձություն Հայաստանում չգրանցվի, առաջի առիթը, որ կարելի է ընտրությունների համար նախատեսել արտահերթ խորհրդանանությունների 1.5 տարի հետո, ոչ թե խորհրդարանը ձևավորվի, կառավարություն ձևավորվի, միշտ մեկ, եթե կառավարությունը հրաժարական չտա, լավագույն դեպքում 1 տարի անց կարելի է անվստահություն հայտնել կառավարությանը, դա մոտրապես տեղավորվում է հենց այդ 1.5 տարվա ժամկետներում, այսինքն ես կարծում եմ նախագահին ինչ որ ակնարկել էր առավելագույն ժամկետների մասին է խոսում, բայց եթե իրավիճակ փոխվի, այսինքն ինչ որ ցավալի լուծ իրադարձությունների մենք արժեք կանգնենք Հայաստանում, Հայաստանին, հնարավոր է, որ դա 1.5 տարվա չհասնի, այսինքն կամ ներքին ինչ-որ իրադարձությունների պատճառով կառավարությունը պարտավորվի հրաժարական տալ, և շատ ավելի շուտ, քան այդ 1.5 տարին, որ նախագահն ասել էր, մենք հասնենք արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Ես կարծում եմ, այս երկրորդ տարբերակը շատ ավելի հավանական է, տարբեր պատճառներով կարելի է արդեն հասկանալ, որ միանգամայն խոսեցինք միասին, որ այս իշխանությունը երկար գործելու կամ աշխատելու հնարավորություն չունենան, ու քանի որ նույն պրոբլեմները, նույն դժվարությունները, որ մինչև պատերազմը կար, մինչև այս արտահերթ խորհրդանական ընտրությունները կային, նույնիսկ շարունակվում են, և բան չի փոխվել, այսինքն նույն կադրերն են, նույն կադրերը հիմա էլ ղեկավարելու են երկիրը, և նույն
Այսինքն այն իրավիճակը, որ կար միջև խորհրդանական ընտրություններ, հիմա էլ շարունակվելու է։ Կարող է այդպես ասած մի միտացիա ստեղծել, որ մի բան փոխվել է, բայց միաժամանակ Երևան գկա, որ որևիսե բան չի փոխվել, նույն անգործունյա իշխանությունն է, նույն դժվարություններով, նույն խնդիրներով։ Պարոն Արքան, տեսեք, ես համաձայն եմ ձեր հետ, որ իշխանական թիմը որպես կառավարիչները շատ վատ որակի են, բայց մյուս կողմից իրենք պատերազմում պարտվելով ապացուցեցին, որ շատ ավելի կուր թիմ են, չգիտեմ դա վախի արդյունք է, թե այլ գործոններ կան, բայց հիմա շատ ավելի դժվար չի լինի այդ թիմը քանդել փորձել, չգիտեմ, կստացվի արդյունք։ Ժամանակի հարց է, գիտեք, նախկինում էլ այն նախկին խմբով էլ, որ իրենք գտել էին խորհրդան, այդպիսի պատկերացում կար։ Մարդկանց ոչինչ այնքան չի միավորում, որքան համատեղ գործած հանցանքը։ Հիմա այս թիմը շատ ավելի կուր է, նաև այն հանցագործության արդյունքում, որը տեղի ունեցավ։ Կարելի է այդպես ընդհանրել, այո, նրանք բոլորը մասնակից են մեկ հանցանքի և գիտեմ, որ իշխանությունից հեռանալու դեպքում բոլորը հավասարապես մեղադրապես ասել պատասխանատվություն են կրելու այդ ամեն ինչի համար։ Բայց միևնույն ժամանակ ասում եմ, եթե ինչ-որ ցնցումներ լինի, ինչ-որ ցավալի լուծումների պատճառով ներքին ինչ-որ անհանդարտություններ կամ բողոքի ալիքներ սկսեն նորից ավալվել Հայաստանում, չեմ բացառում, որ այն ինչ-որ տեղի ունեցավ նախկին թիմի հետ, սա հետ էլ տեղի ունենա, այսինքն մենք տեսանք բազմաթիվ տարբեր պատգամավորներ, ովքեր, ասենք, նախկին խորհրդանական ընտրությունների ժամանակ իմ քայլական, այսպես ասած, խմբակցության կազմում էին հանդես գալիս, առաջիններից էին, որ դուրս եկան, և հիմա անդիմության շարքերում են հանդես գալիս։ Չեմ բացառում, որ նույնը կլինի, հատկապես նկատի ունեցեք այն երևույթը, որ այս խորհրդարանի ձևավորումից հետո այս ցանկի այն վերևի բաժին, այսինքն նրանք, որ շատ ավելի գաղափարական են, շատ ավելի սերտ կապակցություն ունեն իշխանությունների հետ, որոշները գնալու են բնականաբար գործադիր և խորհրդարան են մտնելու մարդիկ ցուցակի վերջից, ովքեր կարող է պատել այնքան կապվածություն չունենան, որքան այսպես պատահաբար հատնվածներ են իմ քայլի խմբակցության մեջ, և ես չեմ կարծում, հնարավոր է, որ ասենք այս խորհրդարանն էլ ժամանակի ընթացքում փլուզվի, ասենք իմ քայլի խմբակցությունը։ Դա ժամանակի հարց է, պիտի տեսնենք ինչ առաջ կգա և հիմա մի քիչ գուշակելը գուցե սխալ կամ դժվար լինի։ Շնորհակալ եմ, պարոն Արքան, ժամանակ տրամադրելու, մեր հարցերին պատասխանելու համար։ Ես եմ շնորհակալ, հաջողություն։